Ցավոք սրտի ես տեսել եմ 15 տարեկան աղջիկ, Աղջիկ։ արդեն ձևավորված կախվածությամբ։ Ընդ որում, խոսքը վերաբերվում էր մետամֆետամինին, դա ոչ գրական կրիստալն է, որը բավականին ծանր եւ վտանգավոր թմրամիջոց է։ Դանդաղ գալիս էր սրան իրականում, երբ որ նոր, այսպես ասած, այդ սինթետիկ թմրամիջոցները սկսեցին տարածվել, մենք աստիճանաբար որոշակի երիտասարդացում տեսանք, երբ որ թմրամիջոցները սկսեցին արդեն համացանցի միջոցով իրացվել, այդ ամեն ինչը բերեց այս վիճակի առաջացմանը եւ այո, ցավոք սրտի դեռահասներին որոշակիորեն հասանել է դեռ այդ թմրամիջոցները, հենց թեկուզ վերջերս կհիշեք, որ մեր ներքին գործերի նախարարությունը երկու անչափահաս աղջիկ էր հայտնաբերել, որոնք 16 թե 17 տարեկան աղջիկներ էին, որոնք փաստացի Զակլաչիկներն էին։ թմրամիջոց են իրացնում։ Հավանական հնարավոր է, որ այդ աղջիկները նաև գործածող են եղել։ Այնպես որ այս ամեն ինչը ենթադրում է, որ բավական է երիտասարդացել ու իրականում հասարակությունը պետք է միասնական լինի թմրամիջոցների հետ պայքարի հարցում։